Ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Այսօր մեր հարգարժան սրբազանները գտնվում են կալանքի տակ։ Արշակ սրբազանը, Բագրատ սրբազանը, Մկրտիչ սրբազանը, Միքայել սրբազանը։ Նրանք գտնվում են կալանքի տակ Նիկոլ Փաշինյանի հրահանգով, ով կատարում է Փաշազադեի հրահանգները։ Նրանք գտնվում են կալանքի տակ, որովհետև չեն ցանկացել գրպանային դարձնել մեր եկեղեցին։ Այսօր հանրությունը և ողջ ժողովուրդը պետք է իմանա, որ այս հարցում Նիկոլ Փաշինյանին օժանդակում են այսպես կոչված որոշ հոգևորականներ։ Ինչու այսպես կոչված, որովհետև նրանք մորթապաշտությունն ու նյութականը վեր են դասել հոգևորից և եկեղեցուց և միացել են հակաեկեղեցական այս արշավին։ Մենք այսօր գտնվում ենք Սուրբ Սարգիս եկեղեցու բակում։ Այստեղ տեղի է ունեցել մի միջոցառում, որը եկեղեցական կանոններին հակասում է։ Եվ այդ հակականոնական միջոցառման պատվիրատուն եղել է Նիկոլ Փաշինյանը, իսկ կատարողը եղել է Նավասատ Կճոյանը։ Մենք եկել ենք այստեղ, որպեսզի ամոթանք տանք Նավասարդ Կճոյանին։ Ամոթ! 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 Հարգելի հայրենակիցներ, նաև մենք ուզում ենք կրկին անգամ խնդրել հայոց ամենայն կաթողիկոս Գարեգին II-ին կարգալույծ անել Կճոյանին և հուդայական այդ խմբակի մյուս հանցակիցներին։ Ինչպես նաև ցանկանում ենք այստեղից, եկեղեցու բակից ողջունել մեր սրբազան հայրերին և բոլոր քաղբանտարկյալներին, որոնք այսօր ապօրինի կալանքի տակ են գտնվում, և մաղթել նրանց շուտափույթ ազատություն։ Ազատություն! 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 Խոսքը փոխանցում եմ Աղետյան Սոնային։